Շանթիեթերը շարունակում է հեռանկարը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն այն պետական կառույցն է, որի գործունեությունը ուղղակիորեն անդրադառնում է յուրաքանչյուր ընտանիքի առօրյա կենսապայմանների վրա։ 2025 թվականի ընթացքում գործարկվել են սոցիալական, բնակարանային զբաղվածության և ֆունկցիոնալության գնահատման մի շարք մեխանիզմներ, որոնք միաժամանակ առաջացրել են ինչպես ակնկալիքներ, այնպես էլ մի շարք հարցեր։ Այս ամփոփիչ հարցազրույցում նախարար Արսեն Թորոսյանի հետ քննարկելու ենք իրականացված քայլերը, արձանագրված խնդիրները և առաջիկա ծրագրերը։ Պարոն նախարար, նախ շնորհակալություններ հրավերն ընդունելու համար։ Դուք արդեն շուրջ 4 ամիս է գլխավորում եք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, թեպետ տարին ամբողջությամբ ձեր ղեկավարությամբ չի անցել, այնուամենայնիվ այս ժամանակահատվածը կարևոր էր ոլորտի առաջնահերթություններին ծանոթանալու և ինչու ոչ նաև նոր ուղղություններ սահմանելու։ Հետևաբար, ինչպես կգնահատեք այս ամիսները և ինչ եզրակացություններ եք սկսում անել արդեն կամ արդեն իսկ արել եք։ Տեսեք, նախ այո, տարին գնահատում ենք ամբողջությամբ եւ ոչ թե միայն այդ 4 ամիսը, որ ես եմ նախարար, եւ ինստիտուտը աշխատել է անկախ նախարարի անձից եւ դա է ճիշտը, հա, ճիշտ ձևը, թեև նախարարները կարող են ունենալ իրենց նոր պատկերացումները, բայց կառավարության ծրագիրը մեկ է, կառավարությունը մեկ է եւ մենք շարունակել ենք եւ շարունակելու ենք իրականացնել կառավարության թե ծրագիրը, թե նաեւ ճգնաժամերից բխող գործողությունները, որոնց թվում են օրինակ Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների բնակարանային եւ այլ խնդիրների լուծումը եւ ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ տարին ամփոփում ենք ըստ էության, եթե բալային սանդղակով գնահատենք, ոչ վատ, լավ։ Իհարկե ունենալով, ինչպես դուք նշեցիք, նաև տարբեր մարտահրավերներ, որոնք թե համակարգային են, թե ինչ-որ պահի առաջանում են, բայց նաև ունենք հաստատակամությունը շարունակելու մեր բոլոր ծրագրերը, բոլոր ուղղություններով, որոնք շատ են, սկսած կենսաթոշակային ապահովումից, վերջացած այդ իմ ասած ճգնաժամային ծրագրերի շարունակությունը եւ նաեւ իհարկե դրանք ավելի լավացնելով, հա, շտկումներ անելով, երբեմն փոքր, երբեմն ավելի ռադիկալ, բայց որոնք կբերեն թե շահառուների ստացած իրական աջակցության մեծանալուն, հա, որ իրանք իրենց աչքով կամ չգիտեմ, շոշափելի կտեսնեն, որ դա ավելի ավելացել է եւ նաեւ միջոցների ճիշտ օգտագործման, որտեղ միջոցները միշտ սահմանափակ են եւ պետք է այդ միջոցները ուղղել ամենաանհրաժեշտ ուղղություններով։ Էդ էլ է իհարկե մի դժվարություն, որովհետեւ հաճախ այդ ամենաանհրաժեշտները շատ են, այսինքն բոլորն էլ անհրաժեշտ են եւ չկա որևէ ոչ անհրաժեշտ։ Իդեպ դա կարելի է նաեւ վերագրել բոլոր նախարարություններին, այսինքն մենք էլ ենք ուզում շատ ծախսել մեր ոլորտներով, մեր գործընկեր նախարարություններն են ուզում շատ ծախսել իրենց ոլորտին, բոլորը կարևոր են եւ այդ հավասարակշռություն գտնելն է ամենադժվարը, ինչը մենք փորձում ենք անել։ Իսկ կա մի խնդիր, որի մասշտաբը ձեզ համար անսպասելի էր։ Չի ասի, որովհետև այնպես չի, որ նոր եմ հանրային ծառայությունում, ինչ դա գիտեք, պատգամավոր եմ եղել, նախարար, վարչապետի աշխատակազմի ղեկավար եւ ըստ էության ընդհանուր առմամբ ամեն ինչին ծանոթ էի։ Իհարկե կային մանրամասներ, որոնք բացահայտել եմ եւ կբացահայտեմ դեռ, որոնք պետք է կամ լուծվեն, կամ դրանց հետ պետք է առերեսվենք, եթե դրանք խնդիրներ են, կամ պարզապես պետք է վերցնել գիտություն եւ գնալ առաջ։ Ամեն դեպքում իմ համար կարևոր է ոլորտի լսելի կամ տեսանելի լինելը շատ մեր գործընկերների համար, թե կառավարության, թե մեր հանրության եւ նաեւ մի քիչ կոնցեպտուալ փոփոխությունը, որտեղ հաճախ մեզ մինչ օրս անվանում են սոցապ նախարարություն, սոցիալական ապահովության նախարարություն, այն ինչ մենք վաղուց կոչվում ենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի եւ մեր պորտֆելը կամ օրակարգը շատ ավելի լայն է, քան պարզապես սոցիալական ապահովությունը, ավելին աշխատանք բառի սկզբում գրվելը պատահական չէ, որովհետև մենք տեսնում ենք այդ սոցիալական հարցերի ճնշող մեծամասնության լուծումը աշխատանքի միջոցով եւ ոչ թե հակառակը, որ պարզապես երբ որ կա սոցիալական խնդիր, պետությունը հասնում է օգնության եւ փորձում է օգնել այնքան ինչքան կարող է
այլ մենք պետք է փոխենք այդ պարադիգման, այդ մեր աշխարհընկալումը, որ աշխատանքն է առաջին հերթին լուծումը բոլոր մեր սոցիալական խնդիրների, բացառությամբ իհարկե այն դեպքերը, երբ որ կլինեն քաղաքացիներ, որոնք որ չեն կարողանա իրենց այս կամ այն պատճառով աշխատել, հա, դա կլինի ֆիզիկական կամ այլ տեսակի սահմանափակումներ, դա կլինի ուրիշ մի անձի նկատմամբ խնամք, սեփական երեխայի, ծնողի, չգիտեմ, ամուսնու, այդ դեպքում այլ գործիքներ են աշխատում։ Հիմա գուցե շատերը մեզ դիտող անկախ նրանից ցանկանում են աշխատել, թե չեն ցանկանում, կասեն իսկ այդ աշխատանքը որտեղից աշխատատեղերի պակաս կա եւ այլն, կան մոտեցումներ, որոնք փոխվել են կամ նոր մոտեցումներ, որոնք սահմանվել են, որ կփոխվեն աշխատանքի տեղավորման հետ կապված։ Տեսեք, մենք ունենք ամեն ամիս աճող աշխատատեղեր։ Ես հիմա իմ ձեռքի տակ ունեմ միայն հոկտեմբերի թվերը, վստահ եմ շուտով կլինեն նաև կամ արդեն կան նոյեմբերի թվերը, հիմա պարզապես չունեմ ձեռքիս տակ, 810,000 աշխատատեղ կա Հայաստանի Հանրապետությունում, 250,000-ով ավելի, քան 2018 թվականի մայիսին։ Ինչ է սա, եթե ոչ նոր աշխատատեղերի ստեղծում, որտեղ աշխատում են մեր եւ ոչ միայն մեր հայրենակիցները։ Այս շատ կարևոր է թեստվերից դուրս։ Դրանք վստահաբար ճնշող մեծամասնությունը նոր են, բայց նաեւ չի բացառվում, որ ստվերից դուրս եկածել են ու հիմա էլ կան ստվերում աշխատատեղեր, բոլորը շատ լավ գիտեն, ոչ ֆորմալ սեկտոր կա եւ հաճախ խնդիրը ոչ թե աշխատատեղի բացակայությունն է, այլ մեր հայրենակիցների կամ ցանկության բացակայությունը այդ աշխատանքը կատարել կամ ունակությունների բացակայությունը այդ աշխատանքը կատարել։ Երկու դեպքում էլ կան գործիքներ ինչպես հասնել, որ աշխատանքը կատարվի, մեկը դա ունակությունների բարձրացումն է տարատեսակ ծրագրերով եւ մենք թեև հիմա էլ ունենք, բայց անկեղծ պիտի ասեմ, որ դրանք բավարար չեն եւ մենք նոր ծրագրեր ենք մտածում զբաղվածության խթանման եւ հատկապես աշխատաշուկան նոր մտնող մեր քաղաքացիների համար, հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիների համար եւ նաեւ մեր ավագ սերնդի ներկայացուցիչների համար։ Եվ երկրորդը, երբ որ ունակություններ կա, բայց ցանկություն չկա աշխատելու, դրա պատճառն է սովորաբար մեր կողմից վարվող այլ քաղաքականություններն են, հատկապես անապահովության համակարգը, երբ որ մենք անապահովության նպաստ ենք տալիս մեր ընտանիքներին եւ դրանով ըստ էության դրդում նրանց, որպեսզի չաշխատեն, որտեվ երբ որ կաշխատեն, իրանք կզրկվեն անապահովության նպաստից։ Նոր գնահատման համակարգի դեպ 2025-ին ներդրվեց։ Ներդրված ունենք երկու մարզում, այո, որը մենք վերանայելուց հետո, որտեղ այնտեղ էլ խնդիրներ են առաջացել, այդ թվում օբյեկտիվ խնդիրներ, մենք լսում ենք եւ մեր քաղաքացիներին, երբ որ ես անձամբ այցելում եմ միասնական սոցիալական ծառայության հատկապես ստորաբաժանումներ մարզային, գրեթե բոլորում եղել եմ, 2 թե 3 մարզ դեռ չեմ հասցրել, նույն խնդիրներն ենք լսում, Կոտայքից, Սյունիքից հատկապես։ Օրինակ գույքահարկի շեմերը, վարկեր ունենալու ֆակտորը, որը համարվում է ստոպ ֆակտոր, մեր միայնակ կենսաթոշակառուների թոշակի չափը որպես էլի ստոպ ֆակտոր, ստոպ գործոն, այսինքն երբ որ անցնում է, եւ մենք այդ ամեն ինչը պետք է օբյեկտիվորեն վերանայենք, բայց միևնույն ժամանակ նորից չխթանելով, որ մեր շատ քաղաքացիներ մնան անաշխատունակ վիճակում, այն դեպքում նկատի ունեմ չաշխատող վիճակում, երբ որ նրանք աշխատունակ են, հա, այդ այսինքն երկու ֆակտորն է, երկուսով է պետք է աշխատենք, զբաղվածության մասով նաև կան մեծ ուսումնասիրություններ, թե հատկապես ովքեր չեն աշխատում, նաև կանանց զբաղվածությունն է այստեղ շատ կարևոր գործոն, արդեն ասացի, նոր աշխատաշուկա մտնող երիտասարդների զբաղվածությունն է եւ նաև տարբեր խմբերի, որոնք թեր քիչ են ներգրաված աշխատաշուկայում, բայց ընդհանուր առմամբ իհարկե զարգացում կա։ Դրա մասն է խոսում արդեն ասացի թե աշխատատեղերի թվի աճը եւ մի ֆակտոր էլ որ հաճախ մոռանում ենք Հայաստան գալիս են աշխատելու այլ երկրներից եթե այդ աշխատանքը չլիներ ինչու էին գալու այլ երկրներից աշխատելու ինչու էին օրինակ Հնդկաստանից, Եգիպտոսից, Իրաքից, չգիտեմ Ֆիլիպիններից գալիս Հայաստան աշխատելու դա նշանակում է որ աշխատանք կա պարզապես անհրաժեշտ է պատրաստակամություն դա անելու եւ ունակություն Իսկ այս առումով այսպես համագործակցություն կա կրթության, գիտության, մշակույթի սպորտի նախարարության հետ ինչ առումով, որ օրինակ համալսարաններում բուհերում արդեն ավարտելիս աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը սկսի իր դիտարկումները, որպեսզի այդ բուհն ավարտող ուսանողի մոտ չխորանա այդ զբաղվածության խնդիրը եւ առաջանա հետեւաբար նաեւ սոցիալական խնդիրը։ Դուք շատ ճիշտ հարց եք տալիս եւ աշխարհում շատ երկրներում հենց այդ որ ասում էի աշխատաշուկան նոր մտող դա վերաբերում է հենց բուհերի ուսանողների
ուսանողների, բուհերի կամ քոլեջների ուսանողների վերջին կուրսերի մարդկանց, հա, բուհերի վերջին կուրսերի ուսանողներին, որոնց պետք է դու արդեն վերցնես եւ պատրաստես աշխատաշուկա մտնելու համար եւ մեր ծրագրերից մեկը, որ մենք հիմա նախագծում ենք, դեռ շատ մանրամասներ չեմ կարող ասել, հենց այդպիսի մեր քաղաքացիների համար է, բայց մի բան եմ ուզում ասեմ, տեսեք, օրինակ մի մոլորություն էլ կա, որ հաճախ նախարարության անունը, որ լսում ես, ասում ես վերջինքն է, միայն պատասխանատու դրա համար, դա այդպես չէ, նույնիսկ աշխատանքի համար միայն մենք չենք պատասխանատու, եթե շատ նույնիսկ խորանանք, մեր զբաղվածության ռազմավարության գործողությունը ճնշող մեծամասնությունը դա էկոնոմիկայի նախարարության դաշտում է, որտեղ տնտեսությունն է ստեղծում աշխատատեղ, հա, նաև։ Դա իհարկե չի նշանակում, որ մենք անելիք չունենք, մենք բոլորս կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունն էլ ունի շատ անելիք, որտեղ նա պատրաստում է կադրեր հետ աշխատում, բայց սա շատ համագործակցված աշխատանք է պահանջում, սկսած այն պահից, թե օրինակ մեր գործընկերները պետք է իմանան, թե ինչի կարիք կա աշխատաշուկայում, հա, ինչ մասնագիտությունների կարիք, որպեսզի դրա համար լինեն ծրագրեր, թե ակադեմիական, թե ոչ ակադեմիական, ու այդ մասնագետները պատրաստվեն եւ ավարտելուց չկանգնեն մի փաստի առաջ, որ նրանց կարիքը պարզապես չկա։ Իրավաբաններ, տնտեսագետներ չպատասխանեն։ Եվ պետական պատվերը հատկապես եւ ոչ միայն պետական պատվերը համապատասխանի աշխատաշուկայի պայքարը, այստեղ գործ ունի նաեւ հենց բիզնեսը եւ ոչ միայն նախարարությունները եւ մենք օրինակ փորձելու ենք համագործակցել բիզնես միավորումների հետ, որպեսզի հասկանանք, թե իրենք ինչ գործատուների միավորումների հետ, թե իրենք ինչ կարիք ունեն հենց աշխատատեղերի լրացման տեսանկյունից, իրենք էլ միգուցե մասնակցեն այդ վերապատրաստման կամ վերավորակավորման ծրագրերին, որպեսզի քաղաքացիները, ովքեր ուզում են աշխատել, կարողանան դա անել նոր գիտելիք եւ հմտություններ վերցնելով։ Պարոն Թորոսյան, աղքատության ցուցանիշի մասին շատ քննարկվեց վերջերս, անգամ սա քաղաքական քննարկումների պատճառ դարձավ։ Առհասարակ այսպեսի ընդհանրական մի հարց տամ, ովքեր են մեր երկրում համարվում աղքատ եւ ինչու հնարավոր չի լինում կտրուկ փոխել այդ ցուցանիշները, եթե շատ ենք լսում, որ մենք այս շրջանում փողի խնդիր օրինակ չունենք երկրում։ Գիտեք, այդ փողի խնդիր չունենք, դա փոխաբերական ասված է, այսինքն չունենք այն իմաստով, որ եթե կա լավ ծրագիր, այդ ծրագիրը այս կամ այն կերպ կֆինանսավորվի եւ մենք տեսնում ենք, թե ինչքան շատ ծրագրեր են ֆինանսավորվում, թե կապիտալ շինարարության, թե բովանդակային բարեփոխումների շատ տարբեր, օրինակ ամենավառ օրինակը առողջության ապահովագրությունը, չգիտեմ, ոստիկանական բարեփոխումները, արդարադատության ոլորտի բարեփոխումները, նույն կրթության, գիտության ոլորտի մանկավարժների կամավոր ատեստը, այսինքն եթե կա բովանդակային եւ լավ բարեփոխում, դրա համար փող կգտնվի, բայց միևնույն ժամանակ իհարկե փողը սահմանափակ է, որովհետեւ թիվ է։ Վերադառնալով աղքատությանը, տեսեք, աղքատությունը բազմագործոն մի ֆենոմեն է։ Դա միայն փողի բացակայությունով չի պայմանավորված, որ եթե փող կա, ապա աղքատություն չկա։ Աղքատությունը պայմանավորված է բնակ պայմաններով, աղքատությունը պայմանավորված է կրթությամբ, աղքատությունը պայմանավորված է տարբեր ծառայությունների անհասանելիությամբ, աղքատությունը պայմանավորված է ընտանիքների կարգավիճակով, չափով, այլ ընտանիքների մեջ եղած հաշմանդամ անձանց թվով, տարեց անձանց թվով, երեխաների անձանց թվով եւ նույնիսկ աղքատության դեմ պայքարը դա ամբողջ կառավարության գործն է, որը ես կարծում եմ, որ մենք վատ չենք անում ու դրա մասին է խոսում ոչ միայն բուն աղքատության իջեցման թվերը, որոնք շատ աներկբա են, հա, օրինակ մենք 24 թվականին ունենք ծայրահեղ աղքատության 0.6%, որը պատմական մինիմումի վրա է հիմա, եւ ես վստահ եմ, որ մյուս տարի, այսինքն 25 թվականի ցուցանիշները ավելի լավն են լինելու, քանի որ մենք տեսնում ենք նույն տնտեսական զարգացումը, եւ այդ տնտեսական զարգացումն է բերում դրան։ Հաջորդը դա համախառն ներքին արդյունքի կամ հարստության, հա, երկրի ներքին հարստության բաշխվածությունն է, որը վարչապետն էլ վերջերս ազգային ժողովում ասաց, որը բավական ավելի հավասարաչափ է հիմա բաշխվում, քան նախկինում։ Հա, հիմա էլ կան իհարկե շատ հարուստներ եւ կան նաեւ շատ աղքատներ, բայց նրանց միջև այդ հարստության, որը ըստ էության մեր երկրի հարստությունը, բաշխվածությունը, այդ անհավասարակշռությունը ավելի քիչ է հիմա, քան նախկինում, նորից չհերկելով, որ իհարկե կան նաև ծայրահեղ աղքատ քաղաքացիներ եւ դրա մասն է խոսում են իմ ասած նախկին թվերը, զբաղվածության թվերի աճը, մեր երկրի հնայի աճը, այդ թվում per capita-ով, այսինքն մենք
7.5 տարում, համարյա 8 տարում կրկնապատկել են գրեթե մեր համախառն ներքին արդյունքը per capita-ով, ինչը չի կարող չարտահայտվել այդ աղքատության եւ այլ թվերի վրա։ Բայց մենք շատ անելիք ունենք, սա բան չի, ինքնագովեստի խոսքեր չեն, ես ամենևին չեմ կարծում, որ մենք հասել ենք մեր երազանքների, մենք օր ու գիշեր աշխատում ենք թե համակարգային լուծելու խնդիրները, այդ թվում այդ մեր անապահովության համակարգի բարեփոխումներով, եւ թե շատ կոնկրետ անձանց խնդիրներով զբաղվելով մեր միասնական սոցիալական ծառայության տարածքային գրասենյակները, մենք երբեմն ես անձամբ վարչապետը անձամբ զբաղվում է շատ կոնկրետ դեպքերով ու մենք նոր ծրագրեր կունենանք։ Հիմա շատերը չնշեցի, օրինակ նույն 16 միլիոն դրամների ծրագիրը, հա, բնակարանաշինության դա նույնպես աղքատության դեմ պայքարի ծրագիր է, որտեղ շատ մեր քաղաքացիներ պարզապես ապրելու տեղ չունեն եւ իրենց կյանքը ինքնին դրանով պայմանավորված շատ ոչ բարեկեցիկ է, դրանից բխող ամեն ինչով երեխաները լավ կրթություն չեն կարող ստանալ, եթե բնակարանային լավ պայմաններ չկան, առողջությունը չեն կարող իրենց պահպանել, եթե լավ բնակարանային պայմաններ չկան։ Եվ այդպես շարունակ, այո, շատ ծրագրեր ու այդ համախումբն է բերում ընդհանուր բարեկեցության բարձրացման, պակաս կարևոր չէ նաև խաղաղության գործընթացը, որը ըստ բերելու է նաև տնտեսական զարգացման, քանի որ արդեն կայուն է տարածաշրջանը եւ ապաշրջափակումը, կոմունիկացիաների բացումը ավելի է խթանելու մեր առանց այն էլ ոչ վատ տնտեսական աճը եւ այդ ամեն ինչը անդառնալիորեն բերելու է ավելի բարեկեցիկ հասարակություն ունենալով, իհարկե խոցելի խմբերով, որոնք չեն վերանալու, որտեղ մեր քաղաքացիները, որոնք ունեն նույն հաշմանդամություն, հա, իրենք խոցելի են անկախ ամեն ինչից, մենք իրենցով պետք է զբաղվենք, երեխաներով պետք է զբաղվենք, կանանց հիմնախնդիրներով պետք է զբաղվենք, ավագ սերնդի հիմնախնդիրներով, ու այդ ամեն ինչը մշտական դինամիկ գործընթաց է։ Եվ մեր կենսաթոշակառուներին էլ անդրադառնանք, ձեր ոլորտը լայն է, շատ հարցեր կան, բայց ժամանակն է սահմանափակ։ Կառավարությունն անընդհատ ցուցանիշներ է ներկայացնում, որ այս տարիների ընթացքում թե քանի անգամ է ավելացել կենսաթոշակը, այդ բարձրացումները հաստացի կան ինչ-որ տվյալներ, որքանով են փոխհատուցել գնաճը։ Եվ իդեպ այս հարցի մեջ նաև իհարկե դուք հերքել եք, բայց դեռևս այդ շահարկումները կան, որ այ 65 տարիքային փոփոխություններ եւ այլն, այ ընտրությունները տեղի ունեցան, նորից վերադառն, սա ուղերձ էր, սա հասարակական շոշափումների համար էր եւ այլն եւ այլն։ Գիտեք, միշտ կարելի է ասել մի երևույթ կապել մի այլ երևույթի հետ, որոնք երբևէ ընդհանրապես իրար հետ որևէ օրգանական կապ չունեն, մոտավորապես ասել ես հիմա մրսում եմ, որովհետև Սևանի մակարդակը իջնում է։ Ակնհայտ է, չէ, որ եթե ստեղ ցուրտ է, Սևանի մակարդակը դրա հետ որևէ կապ չունի։ Եվ վարչապետ Նիկոլ Փաշինյանը շատ պարզ բաներ ասելով, որ մեր ավագ սերնդի ներկայացուցիչները այնքան կարևոր են մեր համար, որ մենք նրանց չպետք է համարենք այլևս անօգուտ եւ անպիտան, հակառակը պետք է նրանց վրա ներդրում անենք, որպեսզի նրանք հնարավորինս երկար մնան պիտանի հասարակությանը իրենք ընտանիքներին արդյունք ստեղծեն եւ ավելի լավ ապրեն։ Եվ հետեւաբար չեմ ուզում, գիտեք, անդադար հերքել մի բան, որը չկա, որտեվ աբսուրդ է, էլի, ասեմ, որ ես չգիտեմ, ես ոչ թե Արսեն Թորոսյանն եմ, ասենք ես Արմեն Պողոսյանը չեմ, որտեվ ես իրոք Արմեն Պողոսյան չեմ, ես Արսեն Թորոսյանն եմ։ Բայց վերադառնալով ձեր հիմնական հարցին, տեսեք, մենք կենսաթոշակները սովորաբար համեմատում ենք նվազագույն սպառողական եւ նվազագույն պարենային զամբյուղների հետ։ Պարենային զամբյուղի մասով մենք վատ վիճակում չենք, բայց մեր ձգտումը սպառողական զամբյուղին հասնելն է եւ մենք աճ արձանագրում ենք ամեն տարի, այսինքն ամեն տարի ավելի մոտ ենք այդ սպառողական զամբյուղի շեմին եւ մեր նորարարական գործիքներով կենսաթոշակները եւ ոչ միայն կենսաթոշակ, այլև նպաստների բարձրացումը բերում է դրան եւ դուք գիտեք, որ 26 թվականի հունվարի 1-ից գործում է արդեն 20% հետվճարի սկզբունքը մինչև 10,000 դրամի չափով եւ դա ավելի է մոտեցնելու նվազագույն սպառողական զամբյուղին, ինչը կրկին իհարկե բավարար չէ եւ մենք շատ ցանկանում ենք, որ դա նաեւ անցնի այդ ամեն ինչը, այսինքն շեմերը անցնեն
Դրա համար վարվում է մեր քաղաքականությունը, բայց նաև այլ գործիքներն են նպաստում, որ մեր ավագ սերնդի ներկայացուցիչները, կենսաթոշակառուները հնարավորինս քիչ բեռ ունենան իրենց ուսերին եւ դրանց թվում է օրինակ նույն առողջության ապահովագրությունը, որը թոթափելու է իրենց առողջական բեռը մեծամասամբ, հա, 400,000-ից ավել քաղաքացիներ օգտվելու են դրանից, միայն ավագ սերնդի մասն է խոսքը 65 բարձրի, այլ չասած մյուս քաղաքացիները եւ ակնհայտ է բարձ տրամաբանությունն էլ նաև հուշում է, որ հենց ավագ սերնդի մեր ներկայացուցիչի հիմնական խնդիրը եւ ծախսը դա առողջապահական խնդիրներն են, դեղորայքն է, որը մեծամասամբ փոխհատուցվելու է այս համակարգով, այսինքն բոլոր այդ կոմպոնենտները հավաքելով մենք բավական մեծ, այս տարի շատ մեծ բեռ ենք թեթևացնում մեր կենսաթոշակառուների ուսերից։ Եվ նրանց ընտանիքի անդամները, ես եմ շնորհակալ։ Շնորհակալ։ Հեռանկարում Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանն էր։